Հայկական օրինագծի քվյարկությունից երկու օր առաջ Անկարաում տրամադրությունների կտրուկ անկում է նկատվում։ Ազդակները գալիս են Ֆրանսիայից։ Թուրքամետ հայացքերով աչքին գնող սենատոր Նատալի Գուլեն այսօր կարծիքի հայտնել, որ սենատը այնուամենայնիվ կընթունի ցեղասպանության շղթումը քրյականացնող օրինագծի։ Ըստ նրա Սարկոզին այդ ուղությամ ճնշումներ է բանեցնում սենատի վրա։ Թուրքերի մտահոգությունն ավելի է խորացրել պայքարհանուն ժողովրդական շարժման իշխող կուսակցության աջակցությամբ հայտնի քաղաքական գործի Թուրքիան շարունակում է մtense, մի պատերազմ, որը վաղուց տանուլ է դվել, ասել է հայազգի գործիչը։ Ֆրանսիայում բնակվող մարդիկ անգամ նրանք, ովքեր հայ չեն, չեն կարողանում հասկանալ, ինչու են Թուրքիայի իշխանությունները աջպանում Թայլատ Փաշային, ինչու են ստանձնել նրա փաստաբանի դերը, ինչու է փակ Հայաստանի հետ սահմանը, միթե այս ամենը նույն ատելության շարնակությունը չա։ Ինքը Դևեջյանը Թուրքերին չի ատում, բայց վերջին 1 ամսվա ընթացքում Եվրոպայում բնակվող Թուրքերից բռնալիքներով մոտ 5000 նամակ է ստացել։ Իրեն հայկական օրինագծը սատարող ֆրանսիացի մյուս գործիչներին ու նաև Փարիզին ուղված Անկարայի սпарնալիկներն ու շանտաժը հայազգի падգամավորի խոսքով հակառակ ազդեցություն ունեցան։ Օրինագծի կողմնակիցների թիվն այդ ամենի արդյունքում միայն ավելացավ։ Տևեջյանը համաձայն չէ թուրքերի այն պնդմանը, թե հայկական օրինագծի ընդունման դեպքում աշխարհում ձևավորվելու է մինկալում, ըստորի բոլոր թուրքերը մարդասպանի ժառանգներ են։ Եթե Թուրքիան ցանկանում է վերականգնել իր պատիվը, պետք է ճանաչի ցեղասպանությունը։ Այսօր Գերմանիան Հիտլերի Գերմանիան չէ։ Թուրքերը պետք է խորհեն Գերմանիայի նախին կանսլեր Վիլի Բրանդի քայլի շուրջ, ով ծնկի դիջավ Օսվենցիմում։ Մեկ տարվա ազատաձերկում եւ 45000 եվրո։ Այսքան կարժენა հայոց ցեղասպանության փաստի ճգտումը Ֆրանսիայի տարածքում։ Եթե երկու օրից Ֆրանսիան վճռականություն ունենա ավարտին հասցնելու սկսած գործը։